տարբեր էքսպերտներ, տարբեր կերպեր մեկնաբանում, մի որոշ մասնասմա, որ դա պրովոկացիա է, ես ավելի հակված եմ այն տեսակետին, որ ռուսները ինչպես միշտ իրենց ոչին համաձայն են, առանց որևիցե բաներ մեկին զգուշացնելու, տապորնի իրենց գործն են արել, տենցա ստացվել։ Որից հետո ես տենց հասկացա, որ քաղաքականի լուրջ մակարդակներ ու ներողություններ է հնչել, որը ես կարծում եմ ճիշտ է այդքանով սահմանապակել, որովհետև հիմա ժամանակը չէ որևիցե առումով հայ-ռուսական, հայ-իրանական, հայ-ամերիկյան որևիցե հարաբերություն փորձել նման բաների, հատկապես որ Փարքասով որևիցե զոհ չի եղել, որևիցե պրոբլեմ չի եղել, մեծ առումով և դրանից սարքել մեծ պատմություն պետք չի, կրկնում եմ, հատկապես այս օրերին։ Կապ տեսնում եք վարչապետի այցի այդ ուղղությամբ, չէ, ոչ մի կապ չեմ տեսնում, ոչ Եվրոպա, ոչ Պետերբուրգ, նորից եմ ասում, դա ավելի շատ այդ քնթիության հետևանք է եղել։ Բայց առաջինը պետք է որ հստակ դաս լինել, հա, ռուսական կողմի համար, հայկական կողմի համար ինչ որ գյուղի ու տեղի ունեցած, դրանից հետո պետք է որ Բերմյակովի հանրության չափաբաժինը շատ մեծ։ Ես նորից եմ ասում, գիտեք, այդ քնթիությունը դա ոչ աշխատելու, որը որ չի փոխվում։ Հա, դե երկու քանի արդեն մոտ երկու տարի անցել է, զգոնությունը բնականաբար նորից բթացել է։ Ես չեմ կարծում, որ այստեղ կա որևիցե ինչ-որ քաղաքական ասպեկտ, չեմ կարծում, որ կա, չեմ ասում, որ հայ-ռուսական հարաբերություններում ամեն ինչ լավ է, իհարկե այն ինչ գրվում էր մինչև Նիկոլ Փաշինյանի մոսկովյան այցը ռուսական պրեսայում բավականին մտահոգիչ էր, այդ այցից հետո իհարկե միանգամից կտրվեց բոլոր ռուսական պրեսայում, գրեթե բոլոր այդ հոդվածները, էքսպերտային գնահատականները վերջին շրջանում կրկին ակտիվացան, բայց այստեղ արդեն ավելի շատ կոնկրետ Նիկոլ Փաշինյան և պրո արևմտամետության խնդիրը չէ, որովհետև անգամ Մոսկովյան այցից հետո չդադարեցին կապված Սորոսի հետ, այսինքն Սորոսյան հաշվի հետ հոդվածներն ու բաները, գնահատականները այդ հատվածով կա ռուսական պրեսայում, բայց ասեմ, որ այդ հատվածով կա նաև ամերիկյան էքսպերտների և քաղաքական գործիչների, այդ թվում նաև կարծում եմ ԱՄՆ դեսպանատան մոտ կան պրոբլեմներ, որովհետև դուք ինքներդ գիտեք, որ Սորոսին պաշտոնական Վաշինգտոնը ինքը ևս չի ընդունում, կա Տրամփի և Սորոսի միջև հայտնի պատմությունները, հիշում եք դեռ ընդունումը։